Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։ Բարև ձեզ, բարև ձեզ, Շանթի եթերում դուք դիտում եք Քաղցր շաբաթ հաղորդումը, ձեր հետ, ինչպես միշտ, Լիկանա և Բոնին։ Բոնինա, և մենք այսօր էլի թխելու ենք թխվածք, իսկ համեղ ինչ-որ մի բան։ Այո։ Իսկ մի օր, ինչի՞ ես դա չեմ առաջարկել, իմ ծնունդին տորթ թխենք։ Իսկ ե՞րբ ա քո ծնունդը։ Չեմ ասի։ Չէ, ասա, որ քո ծնունդին տորթ թխենք, Բոնի։ Մարդիկ իմանան իմ ծնունդը, սեպտեմբերի 3-ին։ Սեպտեմբերի 4-ին էլ ես եմ։ Մենք, այո, մեր ծնունդները մի օր, այդ մի օրվա մեջ երկուսիս համար տորթ կթխենք։ Ես 3 տորթ եմ թխելու, որովհետև 5-ին էլ տղայիս ծնունդն ա։ 3, 4, 5 զբաղված է, փակված են այդ օրերը, տորթերի պատվերները փակ են։ Իսկ եթե այսօր ձեր ծնունդն է, սպասեք, տեսեք ինչ ենք թխում, այս ինչը որ թխելու ենք ձեր համար ա թխվելու, այո։ Դե լավ, սկսենք, Բոնի, բերենք բաղադրիչները և արդեն սկսել։ Գնացինք բերելու, քանի որ դու կինն ես, և տենց թարս նայում ես ինձ, ես կգնամ կբերեմ։ Ինչ լավն ես։ Մերսի։ Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։ Ինչ տղա է, ինչ տղա է։ Այն որ, բա, որ կինոյում է, որ տենց գլխին դրած ա բերում։ Ես հնդկական կինոներ չեմ նայում։ Ահա, էս էլ մեր բաղադրիչները։ Դե Միլկին։ Ահա։ Մառանիկի։ Հաստատ մառանիկը։ Նայ, պահել էի։ Դե գիտեմ։ Չի կարող ուրիշ բան լինի մեր մոտ։ Ահա։ Ձուն։ Սա, սպասի գուշակեմ ինչեր են։ Սա, ուրեմն, կակաո։ Մառանիկի։ Այո, սա շաքարավազ ա ոնց որ։ Ահա, ահա։ Սա էլ Միլկինի կաթ։ Ահա, ապրես դու։ Սա էլ Լիկայի ափսե։ Լիկայի ափսե։ Ճաշի ափսե։ Բայց հետո այս ափսեն ինչ, հա, մի րոպե, մի բան էլ կա, որ չես ասել։ Օ, չիր, օ, համով բան ենք ուտելու, ոնց որ չիրով խմորեղեները շատ համով են լինում։ Ի դեպ, ալյուրը մի հատ փորձի։ Հա, ինչի ալյուր ա այս անգամ։ Հա, տես, ինչի ալյուր ա։ Ալյուրը մառանիկի ալյուր ա, իսկ ինձ թվում ա սա բրնձի ալյուր ա։ Այսինքն դիետիկ է։ Եվ անպայման օգտագործելու ենք Միլկինի կաթը, ինձ թվում ա այս ափսեն դրա համար էր, որ ես այդ կաթը խմեի։ Հասկացա՞ր, ինչի համար ա դրված։ Իսկ ինչ ենք անելու։ Ինչ ենք անելու, վերցնում ենք, ուրեմն, լավ, ես կբերեմ, դու շատ մի տանջվի։ Այո, առանց այդ ես արդեն տանջված եմ։ Ինչի ես դու տանջված, ես քեզ ուրեմն չեմ թողնի, որ դու աշխատես, ես ինքս կաշխատեմ, հա։ Համաձայն ես։ Առանց հարիչ, հանգիստ աշխատելու ենք։ Խառնում, գտալով։ Ունենք ձեռքի հարիչ։ Սա գազարահարիչն ա։ Այո։ Գազարի պոչերով ենք հարելու։ Լցրու, ինչ տեսնում ես, լցրու։ Կաթը լցնենք։ Չէ, ալյուրը։ Ապրես, արդեն ամեն ինչ հասկանում եմ։ Բայց ալյուրը խառնի կակաոյի հետ, լավ, լցրու, լցրու։ Ոչինչ, հետո մի ձև կբացենք։ Ափսոս էր, մառանիկա։ Հա, բայց ուզում էի Ստից ալյուր չի, որ ինչը ուզենաս անես։ Էլ ինչ ենք լցնելու։ Ի՞նչն ես լցնելու, տես ով ա քեզ կանչում։ Ինչ ես ինձ ցույց տալիս։ Ողջույն, Ամանդա։ Ողջույն, իմ շատ սիրելի Լիկա ջան, Բոնի ջան։ Ոնց եմ սիրում շաբաթ և կիրակի օրերը։ Անհամբեր սպասում եմ իմ եթերային, ես կասեի աստղային ժամին։ Չմեռա, եթերային դեմք էլ դարձա։ Լիկա ջան, գիտես չէ՞, հարսիս միշտ ասում եմ, թխվածքները անպայման Լիկայի բաղադրատոմսով կպատրաստես։ Ախր շատ համեղ են։ Ուտում, ուտում եմ և չեմ չաղանում։ Շատ լավ։ Այո, իհարկե, Ամանդա ջան, դուք հանգիստ կարող եք ուտել և մնալ նիհար։ Դե դուք պատրաստեք հերթական համեղությունը, իսկ ես պատմեմ մառանիկի մասին։ Դե լսեք։ Մենք էլ ենք ձեզ շատ սիրում, շնորհակալություն։ Մառանիկն առաջարկում է ձավարեղենի և համեմունքների հարուստ տեսականի, ավանդական և հազվագյուտ տեսակներով, այդ թվում մեր բոլորի շատ սիրելի զիպ հավաքածուն։ Զիպու փականի շնորհիվ համեմունքները երբեք չեն խոնավանում, իսկ օգտագործելը շատ հարմար է։ Մառանիկն ունի համեմունքներ նաև ապակյա հարմարավետ տարաների մեջ։ Դե բոլորս գիտենք, որ ապակյա տարաների մեջ համեմունքները պահպանում են իրենց համն ու որակը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Իսկ դու, օրինակ, գիրանալուց վախենում ես։ Չէ, ես չեմ վախենում, որովհետև ես սիրում եմ քաղցր, ես ուտում եմ քաղցր։ Ահա։ Իսկ ոնց ես պայքարում, որ չգիրանաս։ Ես չեմ պայքարում։ Հա, քո օրգանիզմը սենց հրաշք օրգանիզմ է, որ ինչքան է ուտում ես, սենց մնում է։ Գեներ են, գեներ։ Բախտը բերել է, հիմա լիքը գեր մարդ քեզ անեծքներ է ուղղում, որ ինչի ես տենց չեմ։ Այսքան ուտում եմ, չաղանում եմ, այսքան ուտում եմ, չաղանում եմ։ Իսկ դու հեսա բուրգեր ուտելու ենք գնացել ենք իրար հետ, չես չաղացել։ Չեմ չաղացել։ Ինչ արել եմ, չես չաղացել։ Հա, կակաո լցնեմ։ Լցրու։ Իսկ դու, օй, գլուխ կոտրուկներ սիրում ես։ Ես? Հա։ Այո։ Գլուխ կոտրուկ դա հանելուկն է։ Facebook-ը եւ ես դառնում ենք ռոք խումբ։ Դե գտիր, ինչ գլուխ կոտրուկ է։ Facebook-ը եւ դու դառնում ենք ռոք խումբ։ Լիկա ռոք, ռոք լիկա։ Հա։ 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 Ահա, ի՞նչն էր դրա բարդ։ Հեչ։ Մետալիկա։ Ախ, մետալիկա։ Այո, կաթը։ Կաթը լցնում ենք այստեղ։ Կամաց-կամաց լցնում ես, բացում ենք, որպեսզի գնդիկներ չառաջանան։ Իսկ դու բառախաղեր սիրում ես։ Չէ։ Չէ։ Օրինակ, որ հոլիվուդյան դերասանին խորոված անեն, դնեն սեղանին, գիտես ինչ կլինի։ Կլինի հոլիվուդյան խորոված։ Կիանո Ռիվս։ Ինչի։ Կիանո Ռիվս։ Ես իրան շատ եմ սիրում, ինչի։ Կիանո Ռիվս կլինի։ Ինչի, Ռիվս։ Ռիվս։ Ռիվս կերել ես, սիրում ես ռիվս։ Չէ, չեմ կերել։ Դու կերել ես։ Այո, մի շատ։ Արի գնանք այսօր ռիվս ուտելու։ Արի։ Բայց դա թանկ է։ Հա լավ, ես կվճարեմ, ոչինչ։ Միշտ ես եմ վճարում։ Դա հերիք է։ Ինչն է հերիք։ Ինչ ենք անում, գիտես։ Ինչ ենք անում։ Սա ինչ քո կարծիքով ինչ սա պիտի ինչ լցնում ենք, բլինչիկ ենք սարքում։ Բլինչիկի լիստեր ենք սարքում։ Հա։ Հա։ Բլինչիկի լիստեր չենք անում, մի բլիթ ենք անելու։ Ես այստեղ արդեն փոթորիկ եմ սարքել, անենց եմ պտտել։ Մի փոթորիկի, որովհետև մենք դեռ պիտի միլկինի մածուն ավելացնենք եւ մեզ իհարկե պիտի միանա քո սիրելի Պամելան։ Պամելան, Պամելան է մեզ միանում։ Այո, Պամելա, ողջույն։ Ողջույն իմ շատ սիրելի Բոնի եւ Լիկա։ Վայ, Բոնի ջան, ասացիր փոթորիկ, հիշեցի իմ ամենասիրելի բանաստեղծի Պարույր Սևակի անսպասելի փոթորիկ բանաստեղծությունը։ Հաղորդումից հետո անպայման կմիացնեմ եւ կլսեմ, թե ոնց է ասմունքում մեր տաղանդավոր Բաբկեն Չոբանյանը։ Ոնց եք, աչքիս այսօր շատ խաղաղ մթնոլորտ է տիրում ձեզ մոտ։ Այո, այսօր շատ խելոք ենք, Պամելա ջան, չէ՞։ Այո, բայց չեք կարող ասենք ինչ կլինի վերջում։ Է, մի բան սպասվում ա մեզ։ Դե Բոնի ջան, շարունակիր փոթորկել, այն էլ Միուկինի համեղ մածունով, իսկ ես խոսեմ Միուկինի մասին։ Կարևորելով ձեր առողջությունը, Միուկինն արտադրում է բացառապես անարատ եւ թարմ կաթնամթերք, հայկական արտադրանք առանց կոնսերվանտների եւ գլյուտենի, ապահովում է ձեր օրգանիզմի եւ հատկապես աղիների առողջ գործունեությունը։ Ես սիրում եմ Միուկինը, հատկապես յոգուրտների հատապտղային միքսերը, տարբեր համեր, տարբեր էմոցիաներ։ Վաճառվում է ամենուր։ Միուկին, առողջ ընտրություն, առողջ օրվա համար։ Դե լավ, շնորհակալություն։ Ինչ ենք ավելացնում ստեղ։ Ինչ ենք ավելացնում։ Մի գդալ մածուն, մի 20 գրամ։ Սա խառնում է։ Տես ինչ մածուն ա։ Կուտես։ Չէ։ Ինչի՞։ Որովհետև մածուն արդեն ստեղ կա։ Լավ, տաքացնում ենք տապակը։ Մի թեթև ձեթ։ Ինչ անում, մի արա։ Չխառնե։ Չէ։ Որ մածունը լրիվ բան լինի։ Դու գիտես ինչ արա, կափարիչը գնա գտի։ Ինչի կափարիչը։ Այս տապակի կափարիչը։ Ես որտեղից գտնեմ դրա կափարիչը։ Հեսա։ Լավ չի։ Լավ չի։ Այ որ դու հիմա դպրոցում լիներ, քո ուսուցչուհին կասեր քո գլխի կափարիչը, քեզ ասել են։ Հիմա բոլորը պիտի փորձես։ Եղել ա որ, հա, այս կստացվի։ Եղել ա որ դու դպրոցում ասել ես, տետրս մոռացել եմ, ասել են գլուխդ մոռանում։ Դրա համար ես միշտ մտնում եմ, ասում եմ գլուխս մոռացել եմ։ Արդեն նախապես ասում էի, հա։ Ինքն էլ ասում էր դե նստի։ Ժողովուրդ ջան, տեսեք։ Գնացինք։ Հանգիստ։ Լցնում ենք, փակում ենք կափարիչը, որը որ դու մոռանում ես մեկ-մեկ տանը։ Ահա, բայց ես կափարիչը։ Քո կափարիչը։ Գոհ ես։ Գոհ ես, սխալ կափարիչ ես վերցրել, հետո ինձ ասում։ Հա, բայց նոր ստուգեցինք, չէ, նորմալ է։ Նոր սխալ ես ստուգել։ Գոհ ես սա։ Ահա։ Դու հատուկ ես անում։ Ես հատուկ ոչ մի բան չեմ անում։ Չէ, հատուկ ես անում։ Երբ որ ես այն կողմ եմ նայում, դու այստեղ մի բան փոխում ես հաստատ, մածուն կեր։ Ժողովուրդը թող ասի, տենց Չէ, բան կա թե մածուն չէ։ կեր։ Չեմ ուզում, ես մածուն չեմ սիրում։ Չիրը կտրատի։ Չիրը կտրատի։ Ինձ պետքա տախտակ։ Հեսա, ես եմ տախտակ։ Դու տախտակ չէ, դու տախտակ գիտես որ աղջիկներն են կամ Որ։ տղաները։ Մի քիչ ինձ պատմի քո տախտակ ընկերուհիների մասին իմիջիայլոց։ Ոնց է տախտակ ընկերուհի, ես երբեք չեմ ունեցել տախտակ ընկերուհի։ Լավ Իմ ընկերուհիների բոլոր մասին։ Իմ բոլոր նախկինները շատ լավ մարդիկ են եղել։ Բա ինչի ես բաժանվել։ Չհասկացանք իրար։ Տարբեր լեզուներով էիք խոսում։ Չէ, դե բաժանումը իրականում լավ է, այսքան կտրատել։ Չէ, քառակուսիներ արա, որ Մի հատ է քառակուսիներ սենց։ Աներ։ Երբ որ մարդիկ բաժանում են, դա չի նշանակում իրանցից մեկը վատն է։ Հա, չէ, այդպեսի Իհարկե։ տպավորություն ա ձևավորվել մարդկանց, Լինում որ ա, որ- մեկը հաստատ վատն ա։ Լինում է որ այդ տենց էլ է լինում։ Ահա։ Նախ ես չեմ հասկանում մարդկանց, որ նախկինների հետևից վատ բաներ են խոսում։ Այ, հաստատ։ Հիմնականում աղջիկներն են տենց ի դեպ։ Այո։ Տղաները տենց ավելի Գիտես ինչ է այդպես, որ բոլորին ասեն, որ ես լավն եմ, ինքը լավը չէր։ Հա, բայց եթե դու լավն ես, մեկը կերևա, լավն ես, թե լավը չես։ Այդ ասելով չի։ Դե պատմի, ամենաշատ ում էիր սիրում։ Չեմ ասի։ Անունը ասա։ Չեմ ասի։ Ասա։ Ոնց Բայց կարա- կա տենց բան, որ էս մեկին ավելի շատ էիր Այո։ սիրում։ Ու մինչև հիմա սիրում ես։ Չէ։ Բա ինչի՞ չէ։ Բայց կա, որ սենց եղել ա, որ ասել եմ, էս սեր ա։ Ու իրանից հետո էլ չեմ սիրել ոչ մեկին, տենց։ Վերջի սերը դա եղել։ Բոնի Չեմ վերջին կարող ասել սերը։ վերջին։ Կամ նախավերջին։ Ափսոս։ Շատ ափսոս։ Ինչի՞։ Դե որ բաժանվեցիք, որ սիրում Չէ, եք։ ինչի, ափսոս չի։ Եթե Հա։ եթե տենց ա եղել, ուրեմն դա ճիշտն էր։ Դե լավ, այդպես համարենք։ Բա, տխուր բաներից ենք խոսում, բայց բաժանումներից։ Չէ, տխուր չի։ Ամեն նախկինը լավ բան ա։ Էս էլ են Հա, կտրատում։ մի քանի տարբերակներ կտրատի։ Ա, ասես մենք վերջում լցնելու ենք վրան։ Իսկ դու հիշում ես քեզ քո մանկապարտեզի տարիներին։ Այո։ Խելոք երեխա էր, թե չար էիր։ Ես միշտ եղել եմ սենց հանգիստ մարդ։ Երևում Մինչև ինձ չեն կպել։ Եթե ինձ կպնում են, այդ ժամանակ վատ ա։ Հա, այդ Ես սենց այդ սեպտեմբերին ովքեր ծնվում են, հենց այդպեսին են։ Հա, ես սենց եթե ինձ լավ վերաբերվեն, լավ կվերաբերվեմ։ Հա, Եթե վատ են, ես եթե էլ եմ մեկը տենց։ ինձ սենց հասկանամ, որ ինչ որ վատ ա Բաներ կա վերաբերվում- նման ենք իրար, Բոնի։ Այո, մենք իրար համար ենք, ինձ թվում է, հաղորդման մեջ։ Այս Դրա համար են հաղորդման ես- մեջ, հա։ Ինչի՞ բայց շեշտեցիր այս հաղորդման Բա մեջ։ որտեվ հա, դու շեշտեցիր, ես էլ շեշտեցի, Կարող այո։ ա Այս հաղորդումից դուրս ինչի՞ չես մտածում, որ կարա լինի։ հաղորդումից դուրս մենք միասին միայն բուրգեր ենք ուտում։ Հա, գիտեմ, բայց ինչի՞ չես մտածում, որ կարա մի օր գաս ու ինձ ամուսնության առաջարկ անես։ Ես։ Այո։ Ես։ Այո։ Որովհետև միշտ տենց իմ դեպքում տենց ա եղել, ինձ են եկել առաջարկություն արել։ Ու քեզ թվում է, ես պիտի մի օր գամ, քեզ ամուսնության առաջարկություն անեմ։ Իսկ ինչի՞ է բացառվում։ դա ասա։ Մատիս նայի։ Ես հա դնում եմ, որ մարդիկ մտածեն, ես ամուսնացած եմ ու Հա, որ ինձ առաջարկես։ Հա, բայց ինչի՞ ես բացառում, որ մի օր կգաս ու կասես։ որովհետև ես չեմ ուզում, որ դու ամեն օր ծեծ ուտես։ Այսինքն դու պատրաստվում ես քո ամուսնուն ծեծես։ Հա, բա քեզ քո նման ամուսնուն չես ծեծի ամեն օր։ Նա ինչ ա Այսինքն կատարում։ խնդիրը այնտեղ էր, որ ինձնից է, որ ինձ պիտի ում հետ ամուսնանամ կծեծեի, Չէ, քո հետ որ ամուսնանայ, քեզ կծեծեի ամեն բայց օր։ խի։ Որովհետև խելոք չես պահում քեզ։ Հասկացա՞ր։ Անիմաստ մեղադրանքն է, սուտ ա ասում լրիվ։ Իսկ որ քեզ ծեծեն, Ես ձեզ խնդրում եմ շատ իմ սիրելի հեռուստադիտողներ, մտեք YouTube-յան ալիք, մանավանդ վերջի երկու հաղորդումները նայեք ու տեսեք։ Ճիշտ եմ ես ասում, թե չէ։ Օրինակ, Ընդհանրապես։ եթե դուք ունենայիք սենց ամուսին, չէիք ծեծի ամեն օր։ Եթե մեկը ունենա իմ պես ամուսին, ինքը պիտի Աստծուն շնորհակալ լինի, որ սենց տղամարդ ու սենց հումորով մարդ կա իր կողքին Դու ու սենց հանգիստ։ Դու հիմա զբաղված ես ինքնագովմամբ։ Դա ինքնագովանք չի, դա արդար վերլուծություն է։ Լավ, Բոնի, իսկ մի հատ էլ հարց տամ։ Իսկ քեզ աստղայինը տարել ա։ Իվա երբեք։ Ինչի՞։ Ինչի՞ ա մեկին տանում, մեկին չի տանում։ Դա մարդու կոմպլեքսներից է հիմնականում։ Որովհետև երբ որ մարդը լինում է կոմպլեքսավորված, ինքը մտածում է, վայ, ես ինձ սենց պահեմ, որ մարդկանց մոտ սենց տպավորություն ստեղծվի, որ ես սենցն եմ։ Իսկ երբ որ մարդ չունի կոմպլեքսներ, մարդը ոնց կա, տենց է ցույց է տալի, կընդունեն իրան, կընդունեն, չէ, չեն Այդ կոմպլեքսավորված մարդը, որ իրան տարել աստղայինը, ինքը զգում է, որ իրան տարել է։ Հա, իհարկե։ Դու ինքը չի զգում, որ իրան տարել է, ինձ թվում է։ Ահա։ Բայց եթե ինքը ունի մոտիկ ընկերներ, իրան կասեն դա։ Իսկ դու ունես տենց ընկերներ, որ ինձ ասել են աստղայինը տարել է։ Երբեք։ Չէ, լուրջ։ Չէ։ Չկա քո շրջապատում։ Ես ընկերներ շատ ունեմ, բայց ոչ մի ընկեր չի ասել։ Արտիստների մասին ա խոսքը։ Չէ, որովհետև ես իմ աստղային, հիմա դու իմ ընկերներից մեկն ես, դու ինձ ասա, իմ աստղայինը տարած ա, թե չէ։ Չէ։ Նո տանում ես։ Ծակեմ թե չծակեմ։ Ասա։ Ծակի։ Բայց ի՞նչ ա։ Ինքը իրան ծակվեց։ Ես բան չարեցի։ Ջերմաստիճանը, տաքությունը դուրս եկավ եւ նա պատրաստ է։ Այսքան չիրը հերիք ա մեզ։ Այսքան չիրը մեզ հերիք ա։ Բայց ինձ դուրս չեկա, որ ասում եմ, որ ամուսնանանք, ես քեզ կծեծ։ Ասեք դու ամուսնին ծեծող ես։ Դե պիտի մի բան ասեմ, որ այդ առաջարկը էլ չանես ինձ։ Բայց ես չեմ առաջարկ արել, ես ասել եմ դու առաջարկ։ Կամ ստիպես ես քեզ անեմ։ Որտես ոչ մեկին չեմ առաջարկում, вообще կինը вообще Ինչի կինը։ Կինը տղամարդուն առաջարկություն անում, լուրջ ես ասում։ Եթե հասկացել է, որ այս տղամարդը իր տղամարդն է, չի կարա գա ասի ամուսնացի իմ հետ։ Չէ։ Ինչի։ Ասի կդառնաս իմ ամուսինը։ Վայ, չէ։ Ուսած ամուսինս զոռո սենց չոքացնի։ Սենց սխմի սենց չսնի ասի կամուսնանաս իմ հետ, սենց տղենես սենց ձեռը սենց զոռով հանի վերև, մատանին դնի ձեռի մեջ, ասի կդառնաս իմ ամուսինը։ Չի կարա տենց լինի։ Չէ։ Խնդալու կլիներ։ Կինո էր։ Հա, բայց խնդալու կլիներ, չէ՞։ Չէ, կինո էր, խնդալու չէր։ Օրինակ, որ կինոյի մեջ նայես, չես խնդա։ Ահա, հիմա պետքա շատ զգուշ իր տեղափոխել այստեղ։ Շուրջ ենք տալու մի հատ մյուս կողմը։ Կարող ենք, չէ, տես, այս Թող լավ ձև ցույց տամ, տուր, նայ։ Տեսնենք։ Նայ, նայ, նայ։ Ինչ ա անում տղան։ Բայց համարյա ստացվեց, մի քիչ վնասեցի, բայց համարյա ստացվեց։ Լավ, ոչինչ։ Ոչինչ, մեկա դու ես ուտելու այս հատվածը։ Հա, այդ հատվածը ես ուտեմ։ Աստղ ջան։ Ինչի՞ ա տենց կստացի։ Ինչն ա տենց։ Մի հատ փորձենք, էլի։ Կտորներ չստացված տալիս են տղամարդուն։ Համով ա, համեղ եւ դիետիկ։ Հիմա նայ։ Չիրն էլ լցնելու ենք վրան, ոնց հասկացա։ Բա։ Չէ, ես բան եմ մտածել։ Ա, յոգուրտն ու չիրը խառնում ենք իրար։ Հա, ճիշտ եմ հասկացել։ Ինչա։ Յոգուրտն ու չիրը խառնում ենք իրար եւ քսում ենք։ Ճիշտ ես ասում։ Ու դառնում ա։ Ու դառնում ա ինչ։ Ահա որ համով բան։ Ուրեմն Միլկինի դեղձի տարբերակն եմ ես հիմա օգտագործում։ Տաք ա, տաք ա։ Պիտի սպասենք սառի։ Ու այս ընթացքում, քանի սա սառելու է, ես ու դու հաստատ իրար սպանելու ենք։ Ինչի ենք սպանում։ Նայ ոնց որ լուսին լինի։ Հա, ճիշտ է։ Արի, բայց անունը ի՞նչ է իրա։ Արի մեր օպերատորներից մեկի անունով դնենք։ Արի դնենք փոքրիկ Իշխանը։ Ինչի։ Դե որտեվ մոլորակ ա։ Արի։ Չես կարդացել։ Չեմ կարդացել, բայց ես առաջարկում եմ մեր օպերատորներից մեկին է դնենք։ Մեր օպերատորներից մեկի անունը որ դնենք, այս Իսկ դու անունները գիտես։ Չէ, հեսա կիմանամ։ Արի Ռոբի անունով, Ռոբ։ Ռոբը, ո՞վ ա։ Ռոբը, Ռոբը։ Հիմա ցույց տամ քեզ։ Հենա։ Ա, հենա Ռոբը։ Ռոբի անունով։ Արի, Ռոբը այս խմորեղենի անունը։ Բայց ինքը դեմ չի, չէ՞։ Չէ, դեմ չեք, չէ։ Ռոբ ջան, պրիվետ Ռոբ։ Հետո լավ։ Նայ։ Տես ինչ սիրուն ա։ Իսկ ինչով ենք սենց։ Արդեն կրեմ ա, պետք չի։ Հասկանում ես, արդեն կրեմ ա։ Այսինքն կարելի ա։ Իսկ մենք իրան փաթաթելու ենք։ Չէ, մենք մի հատ ծալք ենք անելու։ Հա, կիսա լուսնաձև ենք դարձնելու։ Այո, լուսինը կիսելու ենք երկու մասի։ Քանի որ նա նման է լուսնի։ Հա, չիր էլ ենք լցնում ուստեղ։ Չրերը, արի ես լցնեմ, հա։ Դու լցրու, այո։ Կպնում ա մատերի մի քիչ։ Ոչինչ։ Ասա որ համով ա։ Այո։ Հա, բայց համով ա լինելու։ Շատ արագ ստացվեց, հասկանում ես։ Հա, այս անգամ մենք սենց արագորեն պատրաստեցինք։ Դա մեզ ափսեներ ա պետք։ Ու պետք է այս ամեն ինչը մաքրվի։ Մաքրվի, սա տեղափոխվի մեծ սենց, չէ՞։ Սա մաքրեցի, ինչպես դու ես ասում։ Ես մի քիչ իրականում վնասել եմ այս Ոչինչ, նորմալ ա, բայց կարևորը համն ա եւ որակը, ոչ թե տեսքը։ Տեսք հաղորդենք։ Կարող ենք նաև։ Չասեցիր է անունը ամենաշատը ում ես սիրել։ Ինչու՞մ։ Կինոյում։ Կինոյում ամենաշատը սիրել եմ Քևին Հարթ, օրինակ, Ջիմ Քերի։ Իսկ դերասանուհիներից քո ամենասիրելի դերասան։ Վայ, գիտես ում եմ շատ սիրել։ Ում։ Իմ celebrity crush-ն ա եղել։ Փոքրուց ես ասել եմ, էս ով է, էս կինը։ Նատալի Պորտման։ Հա։ Նատալի Պորտմանին ահավոր շատ եմ սիրել։ Սիրահարված եմ եղել։ Լուրջ։ Այո։ Իսկ ինչ տենց հույսեր եղել ա, որ կարող Հա, մտածում եմ մտնեմ Հոլիվուդ ու իր սիրտը շահեմ։ Այն չեղավ։ Այն էլ չեղավ։ Իսկ ինչը քեզ խանգարեց։ Մտա Հոլիվուդ, առաջարկեցի, ասես չէ, ես ընկեր ունեմ։ Մտար Հոլիվուդ։ Այո։ Ոտով մտար Հոլիվուդ։ Այո, ես լիքը կինոներում եմ խաղացել։ Մասիվով ես անցել։ Մարվելի կինոներ չես նայել։ Նայել եմ։ Սպայդերմենը ես եմ։ Ես Պրոստը մասկով եմ, չես տենում։ Լսի, ուրեմն մի անգամ ինձ ոստիկանը կանգնացրեց, 90-ական թվականներն էր։ Դու ժամանակ մեքենա ունեի։ 92 թվականից ունեի։ Հարուստ է։ Ասես, վայ, ասես, ձեր դեմքը այնքան ծանոթ է։ Ասեց, ես դերասանուհի եմ։ Դե այդ ժամանակ նոր Ռոմեո Ջուլիետ բան։ Ասեց, դե ինչ դերասանուհի ես, որ այդ որ կինոյում ես խաղացել, որ քեզ չենք տեսել, 92 թվականին կինո չէին նկարում, փալվել էր, չկար երկիր։ Ասեցի, բանը նայել ես, Կինգ Կոնգը նայել ես։ Լուրջ եմ ասում։ Ասեց, հա։ Ասեցի, իսկ Գոձիլան նայել ես։ Ասեց, հա։ Ասեցի, երկուսի կերպարները համ Կինգ Կոնգի, համ Գոձիլայի ես եմ խաղացել, սենց արեց։ Ասեց, մի րոպե, գնաց մեքենայի մեջ մեկը նստած էր ոստիկաններից։ Ասեց, դերասանուհի ա, Կինգ Կոնգա ու Գոձիլա է խաղացել։ Երդվում եմ, եկավ սենց արեց այդ մյուսը։ Եկավ սենց նայեց, սենց արեց։ Կներեք, պետք է այդ բառը ասեմ, որտեվ ասել ա։ Ասեց, հա, հա, ասեց, հորս արև ճիշտ ա ասում, ճանաչեցի։ Չեմ հավատում։ Հա։ Գոձիլա դու ես, բայց իրոք խաղացել ես, թե տես խաբել։ Հա, առանց դիմակի խաղացել եմ։ Սիրելիներ, դուք բաղադրտոմսը հիմա կարող եք տեսնել ձեր էկրաններին, անպայման նկարեք, որպեսզի պատրաստեք, իսկապես համեղ է եւ դիետիկ։ Եւ Միլկինի յոգուրտով անմահական համ է լինելու, այնպես որ պատրաստեք, եւ մառանիկի բրինձի ալյուրով։ Չկա այստեղ ոչ մի վնաս բան, դուք կարող եք հանգիստ վայելել։ Բան էիր ուզում ասեի։ Ուզում եմ արագացա, որ կտրենք ուտենք։ Հա, իսկ մենք կհանդիպենք մի քիչ հետո։ Այո։ Բոնի, Ահա։ Դե որ քանի Հոլիվուդից խոսեցինք, որոշեցի քեզ Հոլիվուդում պատկերել։ Բա, էս բան, ա, արջա, այնս ինչ տեսք ես ստացա, աչքերով։ Չէ, դու Հոլիվուդում սենց կերպար կխաղայիր։ Սենց քիթս մեծ ականջներս լոշտակ։ Հա։ Ինչ ես, օրինակ ես չէի կարա Բրեդ Պիտի, Անջելինա Ջոլիի հետ չէի կարա խաղալ։ Նատալիի հետ կխաղայի։ Արի կտրենք ուտենք, հետո ես քեզ կասեմ։ Լավ։ Փոխանակ ասի շնորհակալություն, որ դու ինձ Հոլիվուդում ես տեսնում։ Շնորհակալություն, հələ դեմքը։ Կապ չունի ինչ կերպար ա, դեմքը կարելի ա փոխել։ Կտրի ուտենք։ Ականջները կարելի ա կտրել։ Ականջները, հələ քիթը, այդքան մեծ քիթ ունենա։ Լավ, քիթն էլ կհանենք։ Կեր քեզ։ Կտրի դու, ես քիթը ուտեմ։ Լավ։ Հանգիստ մեծ կտոր եմ քեզ տալիս, որովհետև դու կարող ես ուտել և Եվ չչաղանալ։ Դե հա։ Վայելի։ Վայելիր։ Սպասի, սպասի, սպասի։ Ես էլ դնեմ միասին փորձեմ։ Հələ քեզ ինչ փոճուր կտոր դրեցիր։ Հա, ես սիրում եմ շաքարավազով, շատ ալյուրով։ Հա։ Ինչ կասես։ Ասա, Այնտեղ շատ համով ա։ Ասա, որ շատ յոգուրտը ինչքան կարևոր էր այստեղ։ Այս խմորը մենք անվանել ենք մեր օպերատորի անունով Ռոբ։ Սա կարող եք ուտել ցանկացած ժամի, ցանկացած բան, որովհետև սա գիրացնող չի։ Նույնիսկ գիշերը։ Նույնիսկ գիշերը։ Սա շատ համեղ, ինչ շատ դուր եկավ անկեղծ։ Կհանդիպենք։ Կհանդիպենք մյուս շաբաթ։ Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։